Jetzt werat transferen 2019 սեպտեմբեր 9-ին. Ուղիղ 2.5 տարի առաջին անգամ Հայաստան եկավ 2014-ին որպես զբոսաշրջիկ։ Այցելությունը տպավորիչ էր եւ 5 տարի անց առանց մեկ վարկյան մտածելու ընդունեց հայրենիքում բնակվելու եւ աշխատելու առաջարկը։ Այժմ Արենն աշխատում է Ամերիկայի հայավետարանչական կազմակերպության հայաստանյան գրասենյակում։ Ես AMA Armenia-ին դնորեն դերակալ եմ արդեն 2.5 տարի է։ AMA Armenia-ն ամերիկյան բարեգործական կազմակերպություն է, որ արդեն 30 տարի գործում է Հայաստանում։ Ունենք տարբեր աշխատանքներ, հիմնական մեր ուղղությունը գիտությունն է։ Արենը ծնվել է Լիբանանում եւ այնտեղ անցկացրել կյանքի 30 տարիները։ Աշխատել է Բեյրութի իրենց ընտանեկան բիզնեսում։ Կրթությամբ ճարտարապետ է, հետո սովորել է նաեւ մենեջմենթ։ Մասնագիտական տարբեր ուղղությունները Արենին բերեցին AMA Armenia։ Ինձ համար նոր ոլորտ է, նախքին աշխատանքի մեջ նաեւ զբաղվել եմ բիզնեսով, մարդկային հարաբերություններով, այդ բոլոր կլիենտների հետ կապը վահելը, նաեւ PR աշխատանքի չափավորում ունեցել։ Հավարժում եմ, որ բարեգործությունը ինքը ավելի ծանոթ ունի, ինքը ավելի մտահին ուղղություն ունի, քան մասնագիտություն։ Աշխատանքից դուրս Արենը ջազի մեծ սիրահար է, նաև նվագում է դաշնամուր։ Ճիշտ է, սիրողական է նվագում, բայց Երևանյան երաժշտական երեկոները բաց չի թողնում։ Հանգստյան օրերն էլ հաճախ անցկացնում է Հայաստանի բնության գրկում, տեսարժան վայրերն ուսումնասիրելով։ Եղել է բոլոր մարզերում, ամենասիրելի վայրը Լոռինն է։ Իր բնությամբ, իր հանգստությամբ, իր սիրուն լեռները, կանաչապատ սարերը առավանդ հաջելի եղել ես Հովհաննես Թումանյանի ծննդավայրը, որը եղել եմ։ Հիմա 2.5 տարի անց Արեն Դեյրմենջյանն ընդգծում է իր գործունեության առաջիկա 10 տարին պատկերացնում է Հայաստանում։ Հետագա պլաններում էլ հայրենիքն առաջին հորիզոնականում է։